Իսկապես այդ 30 տարի անգրագիտություն, դա ծրագիրեր, ինչ գործեր չհասկացանք, բայց որ մեր հայ ընտանիքները, մայրը, հայրը գնաց դուրս, աշխատեց, որ բերի, ընտանիք պահի, իր օրիորդը մնաց տատիկի հույսին, ինչպես մեծացավ, չէ՞ որ այդ աղջիկը հետո դարձավ ընտանիքի մայր։ Կինը պիտի միշտ երջանիկ լինի։ Երջանկության մեջը հարսը, մի անգամ մի օրինակ եմ հիշում, հրապարակում մի հատ գեղեցիկ էսպես տեսքով, իբրև թե հարուկ անճաշակ հարուստ, սենց բաց-բաց էսպես անգամ վուլգար հարուստ հագած երիտասարդ մայրը, արևածաղիկը, հրապարակի կենտրոնում ուտում գցում էր, ուտում գցում, հո հանգիստ չես կարող, ու զանգում է աղջկան, աղջիկս, ես այստեղ եմ, ու արդեն այնքան է մինչև այդ այնքան է կեղտոտել, մարդիկ անգամ հանգիստ չեն, զգուշացնում եմ, ասում եմ, ձեր տունը այդպես չես անի, իա, էդ էր մնացել, բայց սա քո տունն է, հայ կինը, այդ 30 տարվա չդաստիարակված մայրերի ընտանիքների զավակները մեր ապագան պիտի լինի, այ միայն դրա համար եմ ցավում։ Հետաքրքիր բան ասացիք։ Դա է։ Հոգին էլ սնել է պետք, ինչպես մարմինը։ Իհարկե, վայ, մենք ենք, թող ինձ մեղատ մեղք չգործեմ, բա եկեղեցին մեր մոտ այդ դաստիարակչական, կարևոր չի հոգևոր այդ կարգի սնունդ, հա, հա, այդ եկեղեցական օրենքները, դա թող չիմանա, բայց իմանա, որ ինքը նաև մարմնի հետ հոգի կա։ Մեր մեկ-մեկ գնում ես միտեղ, այնքան կանայք կան, մեծ-մեծ խոսում են, իբրև պաշտոն ունեն, իբրև թե ամուսինները իրենց լավ պահում են և մնացած լավ-լավ բաները, խոսելուց հետո այնքան դատարկ են, մի քանի հարցից հետո երկար չես կարող խոսել։ Այդ ցավ եմ ապրում մեր օրինակ էլի, աշխարհի օրինակ կինը հայ կինն է, հայ մայրը, հայկական, ուր է հիմա մեր հայ մայրերը, որ աստիճանի վրա են, այ դա է ինձ համար ցավ։ Այդ հարցը 60 պլյուս։ Հրաշալի է։ Ինչ մենք հանդիպել ենք, ձեր հեռախոսը չի դադարում զանգելուց, ձեզ զանգահարում են, դուք պետքական մարդ եք, ձեր օրը ինչպես է անցնում։ Շատ տարբեր, շատ զբաղվածություն, այստեղ ես չեմ դժգոհում, ինչ անում եմ, շատ հաճույքով եմ անում, հասցնում եմ, այսպես հոգին երևի, Աստված հասցնում է ամեն ինչ, ուղղակի այստեղ տղաս է շատ տուժում։ Ըմբոստանում է։ Մեկ-մեկ դեղին քարտ, արդեն հասրել է կարմիր քարտ ցույց տալ, միայն ինքն է տուժում։ Ուշադրության առումով, ընկերության առումով։ Դե բնական է, տանը քիչ եմ լինում, չէ՞ որ դրսում եմ շատ լինում։ Այն որ ասում է, ախ եմ անում տանը լինել։ Դրա համար չի ստացվում ստեղծագործելու պահը։ Տիկին Արմիկ, ես երկար մտածել եմ աշխատող, սոցիալական կյանքում ակտիվ կանանց մոտ, այսինքն բալանսը շատ դժվար է ապահովել արտաքին տեսքի, կենցաղային գործերի, հասարակական կյանքում ակտիվության, պարտադիր և երեխաների հետ մասով ինչ որ մի բանը պետք է այս քառանկյան մեջ տուժի, ձեր դեպքում բացի որ ընտանիքում ձեզ պակասն են զգում, էլ որտեղ է որ դուք տեսնում եք, որ ավելին է պետք անել։ Ես ապրում եմ այնպես, ինչպես ստացվում է։ Ինչ որ մի բան, եթե չի լինում, պատկերացրեք, այն արտահայտությունը կա, ասում է, «Էս Աստված սենց էր ուզում»։ Եվ դա այնքան ճիշտ արտահայտություն է, եթե դու արդեն հոգով, քո հոգին էլ այսպես ընթացքի մեջ է, չէ՞, եթե դա չի լինում, եղել է ժամանակ շատ եմ տրտմել հատկապես հոգևոր, հավատացյալ կոչված միջավայրից, շատ-շատ հուզվել եմ և այլն, հետո մտածում եմ, Աստված ջան, բա ինչու իմ սուրբ հոգին տրտմեցրի, ինչի չարը ուրախացավ։ Եվ վերջապես որպես քրիստոնյա Քրիստոսին թողեցին, լքեցին, գնաց մենակ, ես ով եմ որ։ Տենց մխիթարվում, ուրախ-ուրախ Հիսուսի ներկայությամբ գնում եմ։ Էդ ա երևի իմ ապրելաձևը, չէ։ Իսկ երաժշտությունը և պարը ձեր կյանքում։ Օ, Եթե նկարչական չլինի, չգնայի, հաստատ երաժշտությունը իմ էությունն է։ Երևի Աստված չի թողի, որ ես չվերանամ, չթռչեմ, մի փոքր աշխարհի մեջ մնամ։ Շատ իմ համար երաժշտությունը նկարչում եւ երաժշտությունը մի քիչ ավելի էլ է զորությամբ, ավելի շատ տեղ է գրավում։ Հատկապես ինչ տեսակ երաժշտություն եք սիրում։ Երգել, լսել։ Ամենատարբեր, ռոք, բլյուզ, միայն մի փոքր կաղում եմ, ես ռաբիս չեմ լսել մեր ընտանիքում, ծնողներ, հայրս, մենք չենք լսել, ես այդպես սովոր չեմ, բայց լինում է հարսանիք ուրախությանը, երաժշտություն է, անկախ քեզանից ասած, եղբորս թոռներ ասում է, Արմիկ հորքուրը հենց երաժշտություն տեսնում է, ձեռքերը բարձրացնում է, այսինքն տրամադրության հետ կապված է միգուցե այդպես, բայց բարձր որակի երաժշտություն եմ, պիտի բարձր որակի լինի, միջին ցածր երաժշտություն այդպես հետաքրքիր չի։ Դասական լսում եք, ռոքից ինչ եք սիրում։ Դասական, անգամ շատ ժամանակ դե սիմֆոնիկ երաժշտություն հրավերք ենք ունենում հաճախ, իսկ նախկինում անպայման պապկան մոտս պիտի լիներ, պիտի նկարեի։ Երբ որ երաժշտություն եմ լսում հոգևոր, հատկապես սիմֆոնիկ, անպայման պիտի ինչ-որ մի բան ստեղծվի անկախ ինձանից, այ այդ աստիճանին վրա ազդում է սիմֆոնիան եւ ընդհանրապես բալետ, օպերա ով չի սիրի։ Իսկ ռոքից։ Ռոք էլ եմ սիրում, ավելի շատ բլյուզ այդ կարգի։ Հրաշալի է։ Ինչ կարևորություն ունեն սոցիալական կապերը ձեր կյանքում։ Ես գիտեմ, որ դուք շատ ընկերներ ունեք, հագեցած կյանքով եք ապրում։ Կարևոր է, իհարկե կարևոր է։ Հետո ես երբեմն այդ հարցի հիմա որ տալիս եք, մտածել եմ երբեմն հետ, ինչու ես ավելի շատ ինձանով չեմ զբաղվում, մեր եւ մեր ընտանիքով անձնական, մտածում եմ, իմ կյանքի նպատակը երևի նա է, որ մարդկանց ուրախացնեմ։ Հասարակ բան է, ինձ հրավիրում են, խնդրում եմ, ասում եմ, կարելի է ընկերուհին դառնում է խումբ, խումբը այդպես մեծ, պատահել է այդպիսի բան, ինձ հրավիրել են իմ խումբը, խումբը դարձավ 50, 50-ը 100, այդպես քան հրավիրել, ժողովուրդը ուրախանում է։ Գիտեք ինչ հետաքրքիր, մեր մոտ չկա կենցաղային այդ կուլտուրայի օջախ գնալը։ Մարդը հարուստ է, փող ունի, լավ տեղ էլ ապրում է, մտքովը չի անցնում, որ գումար տա գնա թատրոն, որ հրավիրում եմ, գալիս են, այնքան են ուրախ, սենց պայծառ, պայծառ, հա կարող էիք դուք էլ գումար մի փոքր է դրեք, չէ՞ որ Հոգին սնելու մասին եք ասում։ Հոգին սնելը սնվեց հոգին, բայց ինքը չէ որ կենցաղավարություն չի դա։ Մեր դպրոցներից անգամ, այ ես վերջին շրջանում ճապոնական այդ երեխաների դաստիարակություն եմ նայում, իրենք չեն, գիտելիքը սկզբում չի, իրենք պիտի դաստիարակվեն ճիշտ շրջապատում եւ վարվելաձև։ Մեր մոտ շատ-շատ կաղում է։ Այդ պահով, երբ որ գնում ես, մաքուր լինի կողքը շրջապատը, մեր երկիրը, դրախտ ինչ ենք դարձրել, որ դուրս ես գալիս, ափսոսում ես, դե արում է, Աստված վերևից տեսնում է, այդ ծովից ծով տվել էր, ինչի չմնաց, որտեւ մենք չսիրեցինք մեր երկիրը։ Դուրս ես գալիս ճանապարհ Հայաստանից դուրս, դատարկություն, փոշի, կեղճ, այդ ինչ որ կեղտ, ինչ որ, ինչի է դա այդպես, ինչու չենք սիրում։ Վերջին շրջանում առիթ է եղել, փառք Աստծո, էլի լինում է հանգստյան, առաջով էր գնում մեր շրջաններում հանգստանում, չէ, իսկ հիմա այնքան ուրախանում եմ, որ գնում են գոնե էլ այնտեղ մաքրում են, արդեն օջախներ է դարձել այցելության, գոնե կողքները մաքրում են, դա պիտի ծրագիր լինի, ազգային ծրագիրը բացակայում է, թե վարվելաձևի, թե մեր շրջապատի, լսել եմ, որ մեր այս փոքր երկիրը երևի 6-րդ կեղտոտ երկիրն է, էս ինչ ենք անում, մի հատ հələ մի հատ արթնացեք, ժողովուրդ, ղեկավարներ, արթնացեք, բավական է կորցնենք։